Ողջույն սիրելիներս, բարի գալուստ Սահականուշի խոհանոց։ Անչափ ուրախ եմ ձեզ տեսնել իմ խոհանոցում, լսել ձեր արձագանքները, կիսվել ձեր հետ իմ մտքերով, իմ գաղափարներով, իմ տեսանյութերով, մի խոսքով այն ամենով, ինչ կատարվում է իմ խոհանոցում։ Ինչպես արդեն տեսաք, ես որոշել եմ թխել, շրտավոր խմորով թխվածքաբլիթներ, այսպես ասեմ, այս անգամ թխվածքաբլիթներս լինելու են արմավով, ընկույզով, ինչպես նաև ռահատ լոխումով։ Հիմա տեսնենք, թե ինչպես են պատրաստում այս գեղեցիկ շերտավոր խմորիկները և ներկայացնեմ ձեր ուշադրությանը։ Ինչպես տեսաք, կորիզները հանում եմ մեկ անգամ ևս ցույց տամ, արմավի միջից կորիզները հանում ենք, դա դժվարություն չի ներկայացնում, փոխարենը դնում ենք ընկույզի քառորդ մասը, կարող եք ավելի փոքր դնել, բայց ավելի մեծ խորհուրդ չեմ տա։ Նախապատրաստում ենք ռահատ լոխումը, կտրտում ենք այնպես, ինչպես ձեզ հարմար է, ինչպես սիրում եք, ես սիրում եմ, որ ռահատ լոխումը առատ լինի խմորեղենի մեջ, որովհետև շատ համեղ է շերտավոր խմորի մեջ թխված, խորոված, տաքացված ռահատ լոխումը։ Եվ այսպես սկսեցինք խմորի բացման աշխատանքը։ Ասեմ, որ մի գունդ խմորը կշռում է 430-450-60 գրամ։ Դե տան համար ես չեմ էլ կշռում, երբևէ չեմ էլ կշռել, բայց մարդիկ կան, իրենց հետաքրքիր կլինեն, ինչ չափի խմորի գունդ եմ ստացել, որպեսզի մոտավոր պատկերացում կազմեն, թե ինչ ենք ստանալու։ Տեսեք, ինչքան հաջող խմոր է, էլի ասած կլինեմ, բավականին շատ բշտիկներ կան, օդի պղպջակներ, դա արդեն խմորի լավ որակի մասին է խոսում։ Խմորը բացել եմ այնքան, որ 5 մատս 3 անգամ տեղավորվի, քառակուսի եմ ստանալու, որովհետև թխվածքաբլիթները, որոնք պիտի պատրաստեմ, քառակուսի կտրվածք պիտի ունենան անպայման, այժմ կտեսնենք։ Եզրերը բարակ կտրում ենք, չենք ափսոսում, որովհետև այս շերտերը նույնպես կարելի է թխել, ես սա կօգտագործեմ Նապոլեոնի շերտերի կպցնելուց հետո վրան փշրելու համար, դա ես ձեզ ցույց կտամ։ Այժմ բաժանում եմ 9 մասի, իմ համար ամենահարմար չափը դա 9 մասն է, կարող եք նաև 12 մասի բաժանել, այդ դեպքում ձեր խմորը պիտի բացեք ուղղանկյունաձև, այնպես որ դուք արդեն կարողանաք պատկերացնել ձեզ ինչ չափ է հետաքրքրում։ Այս չափը ամենահարմարն է, տեսեք, համարյա 4-5 մմ, 5 մմ չի լինի, 3-4 մմ բարձրություն ունի, բայց պիտի եռապատիկ, քառապատիկ անգամ շատ ավելի խմորը բարձրանա, դեռևս չենք թխել, բայց արդեն երևում է, որ խմորը շատ հաջող պիտի լինի։ Այժմ ուզում եմ ցույց տալ, թե արմավով այս շերտավոր խմորը ինչպես պիտի նախապատրաստել։ Ինչպես տեսաք, 4 անկյուններից կտրեցի, այժմ մանկական ֆրիկներ կային, եթե հիշում եք, այդ ձևով պիտի ես կպցնեմ, որպեսզի շերտերը չբացվեն իրարից, մի փոքր ծվի սպիտակուցով եմ կպցնում, կարող եք ծվի դեղնուցով կպցնել, կարող եք ջուր քսել վրան, բայց միևնույն է, եթե խմորը բացվելու եղավ, ինքը բացվելու է, ոչ մի բան չի օգնում։ Ես երբեմն չոպիկներ եմ խրում այդպես, մինչև արմավը, որ չբացվի։ Այժմ տեսնենք, թե ինչ կստացվի։ Այսպես պատրաստում ենք այս գեղեցիկ պտուտակ, ասեմ, թե ինչ ասեմ, չգիտեմ, ֆրիկները, այսպես էինք անվանում փոքր ժամանակ, այս մեր դպրոցում թղթից պատրաստում ենք երբեմն տեխնոլոգիայի ժամերին երեխաների համար, հաճույքով խաղում են փայտե ծողիկների վրա կպցրած, այնպես որ տեսքը և գեղեցիկ է, և գրավիչ է, և ասեմ, արմավը շատ լավ է թխվում, երբ որ կողքերից ջերմություն է մտնում իր մեջ, եթե գլանայերի նման փաթաթենք, խմոր է մնում և այդքան էլ հաճելի չի, իսկ այսպես քիչ խմորով փաթաթված լինելով շատ համեղ է, և մի բան կուզենայի զգուշացնել, նախապես կարող եք զգուշացնել ուտելու ժամանակ, որ եթե որևէ կոշտ, զանգված, ատամիտակ հայտնվի,
ոչ թե արմավի կորիզն է, այլ ընկույզը հանգիստ կծեն և ուտեն։ Այսում ուղարկում ենք ջեռոց 180-200 աստիճանում թխվելու։ Ահա և թխվեցին, տեսեք մի մասը բացվել է, մի մասը կպած է մնացել, այնպես որ ոչ մեկս չենք կարող ապահովագրել, որ խմորները չեն բացվելու։ Չոպիկների դնելը ինձ թվում է շատ ճիշտ է։ Տեսեք ինչքան լավ է բարձրացել, համարյա 1 սանտիմետր ու կես բարձրություն ունի, եթե ես ասում եմ երակի քառակի անգամ պիտի բարձրանա, այնպես որ ես ճիշտ էի։ Շատ հաջող խմոր է, խմորի տեսանյութը ես ունեմ իմ ալիքում, շերտավոր խմոր, հենց այդպես էլ կոչվում է։ Այժմ ուզում եմ ցույց տալ, թե ռահատ լոխումով թխված կաբլիթները ինչպես եմ պատրաստելու։ Խմորը այս անգամ ևս բացում եմ քառակուսի, բաժանում եմ 9 հավասար քառակուսիների և յուրաքանչյուր մասի հետ պիտի աշխատենք առանձին, առանձին։ Այժմ մի փոքրիկ կտրվածք եմ անելու այս քառակուսու մի անկյունում և վրան շարում եմ ռահատ լոխումները, արդեն կտրտված, պատրաստի։ Մի քիչ առատ ենք դնում, որովհետև շերտավոր խմորի մեջ մի քիչ էլ խորոված, թխված ռահատ լոխումները շատ համեղ են, այսպես ավելի համեղ է ստացվում։ Իհարկե ես նորություն ասած չեմ լինի և ոչ էլ նորություն առած, համացանցում, ինչպես նաև մեր կոլեգաներից շատերը, շատ տնային տնտեսուհիներ այս ձևերով փաթաթում են։ Տարբեր միջուկներ, տարբեր ձևեր ենք ստանում։ Այս ձևը նույնպես նորություն չէ, ուղղակի ես սրա մեջ դնում եմ ռահատ լոխումը։ Ահա և պատրաստ են ռահատ լոխումով թխված կաբլիթները, այժմ ուղարկում ենք ջեռոց 180-200 աստիճան ջերմությամբ թխելու։ Արդեն պատրաստ են, տեսեք ինչքան գեղեցիկ են, ինչքան լավ է բարձրացել խմորը, չնայած նրան, որ ուզեցինք կպցնել, միևնույն է, էլի բացվել է շատ գեղեցիկ և շատ համեղ տեսք ունի արդեն։ Ահա և վերցիրելիներս թխված կաբլիթները պատրաստ են, այժմ շաքարի փոշին առատ լցնում եմ թխված կաբլիթների վրա և իհարկե սպասում ենք թեյին։ Թեյն էլ պատրաստ է և մենք կարող ենք արդեն վայելել այս համեղ ու գեղեցիկ թխված կաբլիթները։ Դե ինչ սիրելիներս, ես այսօր ուզեցի ցույց տալ, թե ինչպես եմ պատրաստում արմավով և ռահատ լոխումով շերտավոր խմորով այս գեղեցիկ թխված կաբլիթները։ Եթե ձեզ դուր եկավ, արձագանքեք, ես սպասում եմ ձեր արձագանքներին, հաճույքով պատասխանում եմ, ինչպես նաև հաշվի եմ առնում ձեր կարծիքները։ Իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, խաղաղություն, առողջ եղեք և նախապատրաստվեք տոնական տրամադրությամբ դիմավորել ամանորը և Սուրբ Ծնունդը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալից նորից հանդիպելու ակնկալիքով։